Մաքի արդարադատության միջազգային դատարանը փետրվարի 22-ին մասամբ բավարարեց Ադրբեջանի դեմ միջանկյալ միջոց կիրառելու Հայաստանի դիմումը եւ ամբողջությամբ մերժեց Ադրբեջանի դիմումն ընդդեմ Հայաստանի։ Այս վճռով Ադրբեջանը պարտավորվում է բացել Լաչինի միջանցքը։ Միջազգային դատարանի որոշման շուրջ կզրուցենք Հայաստանի Հանրապետության հատուկ հանձնարարություններով դեսպան Էդմոն Մարուկյանի հետ։ Պարոն Մարուկյան, նախ շնորհակալություն մեր հրավերն ընդունելու համար։ Նախ հասկանանք իրավական համատեքստը այս վճռի եւ որքանով է դա Ադրբեջանի պարագայում իրականում իրագործելի։ Գիտեք, եթե Ադրբեջանը գործի իր պարտավորությունների շրջանակներում, իսկ Ադրբեջանը դատարանի արչև եւ նշված կոնվենցիայով պարտավորություն ունի ստանձնած, հետեւաբար այն պետք է կատարածվի։ Այսինքն, եթե բարեխղճորեն դիտարկենք, բայց մենք գիտենք, որ Ադրբեջանի նման շատ պետություններ եւ այդ թվում նաեւ Ադրբեջանը բազմաթիվ միջազգային ազգանների որոշումներ չի կատարել, չի կատարում, փորձում է շրջանցել, բայց դա չի նշանակում, որ այդ որոշումները ազդեցություն չեն ունենում։ Հիմա այս մասով մենք չենք կարող շտապել, որովհետեւ սա շատ նոր իրողություն է, որը իհայտ է եկել դատարանի որոշման հիման վրա, եւ Ադրբեջանը պարտավորություն ունի։ Եվ այդ պարտավորությունը արդեն արձանագրված է մեկ այլ բարձր մակարդակում։ Այսինքն պարտավորությունը կար նոյեմբերի 9-ի փաստաթղթով, որը խախտում էին։ Բայց հիմա պարտավորությունը կա նաև դատարանի միջանկյալ որոշմամբ, որը իրավաբանական ուժ ունեցող որոշում է, պարտադիր կատարման ենթակա որոշում է, բայց նաև այդ որոշումով նաև վերահաստատվել է նոյեմբերի 9-ի ճարտարապետությունը, որ ունի Ադրբեջանը այդ պարտավորությունները։ Եվ նաև արձանագրվել է, որ հենց Ադրբեջանն է խաթարում Լաչինի միջանցքի անխափան գործունեությունը, եւ այս իմաստով շատ կարեւոր է, որովհետեւ Ադրբեջանը միջազգային մեր բոլոր գործընկերների հետ իր աշխատանքներում շատ մեծ ջանք է գործադրել, ցույց տալու, որ իրենք որևէ բան չեն արել, Լաչինի միջանցքը չեն փակել, ուղղակի ինչ որ բնապահպան ակտիվիստներ կան, արդարացի պահանջ ունեն եւ այդ պահանջը պետք է բարարվի եւ այլն եւ այլն։ Դատարանի այս որոշմամբ ջախջախվեց ամբողջ այդ նարատիվը։ Եվ այս իմաստով սա քաղաքական մեծ նշանակություն ունի, շատ կարևոր, իսկ իրավական մասով պետք է ասեմ, որ Ադրբեջանը արդեն շուրջ 2 տարի է, եթե ետ գնանք 20 թվական նոյեմբերի 9-ը, ստորագրումից անմիջապես հետո Երակոմ հայտարարության, Ադրբեջանը ամեն ինչ արել է, որ այդ Երակոմ հայտարարության ձևավորված ճարտարապետությունը խաթարի։ Այսինքն այն մասերով, որ հայկական պարտավորություններ, Հայաստանը իր պարտավորությունները կատարել է պատշաճ, մյուս մասով, որ պետք է Ադրբեջանը կատարի, նրանք բոլոր քայլերը կատարել են եւ շարունակում են կատարել, որ խաթարեն, քանդեն այդ ճարտարապետությունը։ Հիմա դատարանն ինչ ասում, դատարանն ասում է, այս պարտավորությունը գործող է, այս պարտավորությունը իրավական է, այս պարտավորությունը լեգիտիմ է, եւ դուք պետք է կատարեք։ Նաեւ ես կարծում եմ, որ ապագայում ՄԱԿ-ի անվտանգության խորհրդում որևէ հարցի քննարկման ժամանակ, եթե հարցը վերաբերվի նոյեմբերի 9-ի Երակոմ հայտարարության լույսի ներքո եղած պարտավորություններին, ապա այս որոշմանը անդրադարձ կատարվելու է։ Դրա համար ուղղակի սկզբանե ես տեսնում եմ, որ կան կարծիքներ, որ դե չի կատարի Ադրբեջանը այս որոշումը, բան այնպես չի, որ չկատարելով կարող են շրջանցել դրա իրավական եւ քաղաքական նշանակությունը, որն իր ազդեցությունը ունենալու է եւ արդեն ունի։ Պարոն Մարկյան, դուք էլ արձանագրեցիք, որ մեկ անգամ չէ, որ Ադրբեջանը միջազգային ատյանների վճիռը, պահանջները չի կատարել։ Այո, եվրոպական դատարանի որոշում ունենք, որ չի կատարել։ Այո, բայց մենք տեսնում ենք, որ Ադրբեջանը ստեղծյալ մինչև օրս համենայն դեպս որևէ պատիժ դրա համար չի կրել։ Այդ պատժի չկրումը մենք նաև կարծես թե քաղաքականապես ենք տեսնում։ Այսինքն քաղաքական դաշտում գոնե տեսախցիկների արչև, իսկ տեսախցիկներից դուրս ձեզ այդ կրումը։ Պատիժ ասելով ի՞նչ նկատի ունենք։ Հիմա եթե եվրոպական դատարանի սանկցիաներ օրինակ, եթե եվրոպական դատարանի մեխանիզմներով նայենք, այնտեղ սանկցիաներ կան եւ կարող է հանգել այդ սանկցիաներին։ Ուղղակի դա ընդհանցակարգ է, ժամկետներ կան, եթե պետությունը, Եվրոպայի խորհրդի անդամ պետությունը չի կատարում եվրոպական դատարանի որոշումը, ապա նախարարների կոմիտեն լծակներ ունի, մեխանիզմներ ունի, որոնք սկսում են հերթականությամբ կիրառվել։ Այդ չկատարումը դա միանգամյա անմիջապես անբարենպաստ հետևանք չառաջացնող process չէ, դա գործընթաց է, որովհետև այդ չկատարման համար տարատեսակ բաներ են բերում, հա, հիմնավորումներ են բերում, բացատրություններ են ներկայացնում եւ այդ բյուրոկրատական process-ի մեջ են մտնում, նամակագրություն իդ առաջ, հա, ժամանակ է այդտեղ խոսում եւ այդ հոսացող ժամանակի ընթացքում մարդիկ մտածում են, որ լավ դե չեն կատարում, ուրեմն անարդյունավետ է։ Նախ ասեմ, որ միջազգային իրավական բոլոր մեխանիզմները
չեն կարող կոչվել 100% արդյունավետ մեխանիզմներ, որտեղ դրանք ունեն քաղաքական նշանակություն, իրավական նշանակություն, կիրառման համար անհրաժեշտ անբարենպաստ հետևանքներ, որոնք միշտ չի որ վրա են հասնում, եւ այդ իմաստով բացարձակ բան չկա, որ բացարձակ է, բայց սրանք շատ կարևոր են եւ մենք պետք է շարունակենք օգտագործել միջազգային իրավական բոլոր մեխանիզմները, որովհետեւ մենք իրավունքի համատեքստում այն մոտեցումները, որ մենք ներկայացնում ենք, մենք այդ բոլոր մոտեցումներով ճիշտ ենք, այլ լեզվով ասեմ, արդար ենք, եւ արդարությունը, ճշմարտությունը, իրավունքը մեր կողմն է, եւ այդ իմաստով շատ կարեւոր է, որ դրանք կապիտալիզացվեն անհրաժեշտ որոշումներով, միջազգային իրավական անհրաժեշտ մեխանիզմներ սկսեն կիրառվել։ Այլապես հասկանում եք, տեսեք ինչա տեղի ունեցել Ադրբեջանը շուրջ քանի ամիս, սեպտեմբերից սկսած հայտարում է, որ Հայաստանը ականներ է անցկացրել Լաչինի միջանցքով, տեղադրել ինչ-որ դիրքերում, որը իրենք հայտնաբերել են, եւ ահա տեսեք 21 թվականի ականներ, հրավիրում են մարդկանց, էքսպերտներ, ասում են տեսեք 21 թվականին, 20 թվականին ստորագրվել է, 20 թվականից պետք է Լաչինի միջանցքը չօգտագործվեր ռազմական նպատակներով, բայց ահա Հայաստանը, մենք հայտարարում ենք, որ սեպտեմբեր ամսին, երբ որ Ադրբեջանը ներխուժել է Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածք եւ որոշակի տարածքներ օկուպացրել սահմանային, այդ տարածքներից հանել է ականները, բնականաբար 21 թվականին նաեւ տարել այնտեղ եւ հրավիրում է բոլորին, դեսպաններին, հավատարմագրված, ասում են՝ նայեք, նայեք, հեսա Հայաստանն է անցկացրել, բայց վերջը ինչ եղավ։ Երբ որ մենք ասում ենք սուտ են խոսում, սա կեղծ նարատիվ է, կեղծ քարոշչություն է, մանիպուլացնում են։ Դատարանը 3 ամրագրեց։ Դատարանը 3 մերժեց իրենց այդ մոտեցումը, այդ միջանկյալ միջոցի վերաբերյալ իրենց դիմումը, եւ դրանով այդ ամբողջ կառուցված այդ կեղծիկը, որը ես ասեմ բավականին լավ է փորձել են վաճառել այդ կեղծիկը, բավականին շատ տարածվել է այս մոտեցումը, քանդվեց ամբողջությամբ։ Հիմա կարող են շատերն ասել, դե դատարան բանա որոշում են, բանա ասում են, եւ ինչ ինչա փոխվում, բայց տեսեք ինչ տեղի ունեցավ։ Դրան շատ կարևոր է հետևողական ամենօրյա աշխատանքը, դրա մի մեծ մասը չի երևում մեր հանրությունը, մենք հիմա տեսնում ենք դրա այդ ամբողջ այդ բուրգի այդ վերևի հատվածը, բայց այդ ներքևում ենքան աշխատանք հատ։ Այսինքն Հայաստանը պետք է նաև լրացուցիչ քայլերի գնա, որպեսզի Ադրբեջանը կատարի իր պարտավորությունները, նաև դատարանի կողմից պարտավորեցված լիազորությունը։ Այո, որտեվ նաև հիմա մենք դիվանագիտական աշխատանք ենք սկսում տանել, եւ պետք է տանենք, որ Ադրբեջանը ունի հիմա դատարանի որոշման պարտավորությունը, եւ պետք է կատարի, որտեւ ոչ միայն այդ իրավական ընդհացակարգը, որ պարտավոր են կատարել, քաղաքական մասը կա, որ բոլոր գործընկեր երկրները, հա, Եվրոպական միություն, Միացյալ Նահանգներ, Ռուսաստանի Դաշնություն, Ֆրանսիան առանձին վերցրած, բոլոր խաղացողները նայելու են Ադրբեջանին այն աչքերով, որ լավ, հիմա հասկացանք, մինչև հիմա ինչ ասում էիք, ասում ենք, բայց հիմա արդեն դատանի որոշում կա։ Հա, մինչև հիմա ասում էիք, չեմ, փակ չի, էկոակտիվիստները, չեմ, հանքեր, բան, դատարան, դատարանն է ասում, դատարան, որ անաչառը։ Պարոն Մարկյան, դուք անընդհատ ձեր խոսքում քաղաքական կոմպոնենտն եք նաև ընդգծում։ Ես ուզում եմ հարցնել, թե քաղաքական առումով ինչ կտա սա դատարանի որոշումը։ Գիտեք, քաղաքական առումով ես արդեն ասացի շատ բան, բայց ես կարծում եմ, բանակցությունների փուլը կա հիմա նաև։ Ամենակարևորը նա է, որ քաղաքական մասով, որ Ադրբեջանը փորձում է նոյեմբերի 9-ի ճարտարապետությունը քանդել եւ նոր բան կառուցել դրա փոխարեն։ Օրինակ, Լաչինի միջանցքի մասով ինչ ասում, ասում եք անցակետեր տեղադրենք։ Եկեք բանակցենք, անցակետ տեղադրենք։ Հայաստանն ասում է, որ մենք այդ հարցով բանակցել ենք, որոշել ենք եւ փաստաթուղթ ունենք ստորագրած։ Եվ պարտավորություն կա, որը պետքա կատարվի։ Նոյեմբերին ի փաստաթղթի մասին է խոսքը գնում։ Իսկ Ադրբեջանը անդադար փորձել է քանդել այդ եղած կառուցակարգը, եւ քաղաքական իմաստով ամբողջ աշխարհը տեսնում է, որ այս պարտավորությունը նաեւ ՄԱԿ-ի համապատասխան կառույցը ասում է, որ կա, այս պարտավորությունը կա, որքան էլ որ այն տարատեսակ ձևակերպումներ տրված լինի նոյեմբերի 9-ի փաստաթղթին, մեզանում էլ դա մեր սրտի փաստաթուղթը չի, դա մեր աչքի լույսը չի եղել։ Այդ է ուզում ասեմ, որ շատ դեպքերում ասում է, արդյոք մեզ ձեռնտու է լեգիտիմացնել նոյեմբերի 9-ի փաստաթուղթը։ Այս մասով այո, այս մասով, այսինքն ինչ նշանակում նոյեմբերի 9-ի փաստաթուղթը։ Նայեք, հիմա ես տեսնում եմ այդ քարտությունը, կարող մեզ պետք չի լեգիտիմացնել դա բան։ Այսինքն մարդիկ կարծում են, որ նոյեմբերի 9-ի փաստաթղթի այն հատվածը, որը որ մենք կատարել ենք,
Ընդեղ հատված կա, չոր մենք կատարել ենք ժամկետների մեջ։ Բայց Ադրբեջանը չի կատարել։ Հա, մենք կատարել ենք այդ լավ էր, այդ լեգիտիմ էր, հիմա որ պետք է Ադրբեջանը կատարի, ռազմագերիների փոխանակման հետ կապված, ազատ արձակման հետ կապված, Լաչինի միջանցքի շահագործման հետ կապված, ռուս խաղաղապահ զորակազմի հետ կապված, ապաշրջափակման հետ կապված, որ Հայաստանը բլոկադայի մեջ չմնա, այդ մասով թողնենք, հա, ասենք դե լավ ոչինչ, այսինքն մենք մեր մասը անենք, իրանց մասով ասենք, դե մենք պետք չի որ լեգիտիմացնենք, դա ի՞նչ նարատիվ է, ո՞վ է դրել շրջանառության մեջ, իսկ կներեք այդ առաջարկողները, դրան ի՞նչ այլ ընտրանք են առաջարկել, ի՞նչ է լինում, եթե չկա նոյեմբերի 9-ի փաստաթուղթը, Ղարաբաղում ի՞նչ է լինում, Արցախում ի՞նչ են անում, մարդիկ ո՞նց են ապրում, ո՞նց են շարունակում ապրել, Լաչինի միջանցքի գործող ընթացակարգ ինչպիսին ա լինում։ Մեր մոտեցումը հետևյալն է, որ կա փաստաթուղթ, կա բանակցված ընթացակարգեր, կա ճարտարապետություն, որը պետք է գործի, վերջ, և դա ասես նաև դատարանը։ Այս է մոտեցումը։ Այ դատարանի երեկվայի ասացի մեջ նաև այսօր վարչապետ առանձնացնեց նաև Լեռնային Ղարաբաղի միավորի Ադրբեջանի նախագահան ընդհատ հայտարարում է, թե Լեռնային Ղարաբաղ չկա, բայց անգամ իրավական տեսակյունից բարձր դատարան ասաց, որ կա Լեռնային Ղարաբաղ միավոր։ Նայեք, դա էլ է նոյեմբերինից գալիս, որտեղ նոյեմբերինի փաստաթղթով հստակ արձանագրված է, որ կա Լեռնային Ղարաբաղ միավոր։ Այդ միավորը անկախ պետություն չի, չի ճանաչվել, բայց միավոր է, միավոր է, որը իր տարածքում ինքն է իր կյանքը որոշել, թե ինչպես կազմակերպի։ Եվ միջազգային բոլոր խաղացողները դա գիտակցում են, գիտեն։ Հիմա Ադրբեջանի նախագահ Իլյամ Ալիևը վերջին, ամենավերջին հայտարարությունն է ասում։ Մյունխենում ի՞նչ ասում, ասում է, ես ձեզ խնդրում եմ, առաջարկում եմ, չգիտեմ, պահանջում եմ Լեռնային Ղարաբաղ չօգտագործեք, որտեղ նման բան չկա։ Այն դեպքում, որ ինքը թուղթ ունի ստորագրած, բայց իրանք ասում են, մենք հետո մեր օրենքներով այդ թուղթը ստորագրելուց հետո փոխել ենք, իսկ միջազգային պարտավորությունները ներպետական օրենսդրության նկատմամբ գերակա են, ավելին դատարանն ասում է, որ դա այնպես է, ինչպես որ կա և արձանագրվել, այսինքն կա Լեռնային Ղարաբաղ, ավելին կա շփման գիծ, որովհետև եթե կա Լեռնային Ղարաբաղ, եթե կա ռուս խաղաղապահ զորակազմ, կա շփման գիծ, որտեղով և նաև Լաչինի միջանցքով, ըստ նոյեմբերինի փաստաթղթի, տեղակայվում է ռուսական զորակազմը, սրանք իրողություններ են շատ կարևոր, որ Ադրբեջանը արդեն 2 տարի և ավել փորձում է ջնջել, փոխել, հանել, քանդել, փշրել, մի կողմ դնել բոլոր ացաններում, բայց դատարանը գալիս է և սարա ցնցուղ, ասում է, որ չեղավ, կա Լեռնային Ղարաբաղ, և եթե կա Լեռնային Ղարաբաղ, կա նոյեմբերին փաստաթուղթ, թե կա նոյեմբերին փաստաթուղթ, կա շփման գիծ, կա ռուսական խաղապարեր, որոնք ունեն պարտավորություններ, կա Լաչինի միջանցքը, որը պետք է անարգել գործի, չկա ակարների հետ կապված բան, որը հեքիաթ ապացույց չունեք, հա, այսինքն ջախջախում ամբողջությամբ։ Այ պարոն Մարկեն, ես մի շարք իրավաբանների կողմից մտահոգություններ եմ տեսել նաև այս վճռից առաջ, որ Ադրբեջանը կարող է արհեստականորեն ձգձգել ժամանակը, որպեսզի անգամ այս պարտությունը իրավական առումով չընդունի, ձգձգի և քաղաքական առումով գա լուծման նաև իր համար շահեկան դիրքում, և ըստ էության, եթե քաղաքական առումով խնդիրը լուծվեց, իրավական արդեն երկրորդական պլան է մղվում։ Գիտեք, շատ լավ է, որ մենք քննարկում ենք մեզանում Ադրբեջանի կողմից իրագործման ենթակա որևէ սցենար, որտեղ մենք պետք է պատրաստ լինենք այդ բոլոր սցենարներին, մենք այս սցենարները գիտենք, քննարկում ենք, դրանց վերաբերյալ մեր մոտեցումներն ենք կազմում, բայց ինձ ավելի շատ հետաքրքիր է, թե մենք ինչ ենք անում, մենք ինչ ռազմավարություն ունենք և այդ ռազմավարությամբ ուր ենք գնում։ Լաչինի միջանցքի փակման օրը, դրանից մի քանի օր անց, ես մի գրառում եմ արել, որտեղ գրել եմ, Ադրբեջանը ինքն իր ոտքին կրակում է այս քայլով, որտեղ իր բոլոր նարատիվները, որ դրել է մինչ այդ, առ այն որ մենք կապահովենք իրավունքները, մենք կերաշխավորենք ազատությունները, մենք անվտանգություն կտանք, որևէ խնդիր չկա, այդ բոլոր իր կողմի շրջանառության մեջ դրված մոտեցումները ինքը ջախջախեց Լաչինի միջանցքը փակելով, և իրենց կարծիքով պետք է հայկական կողմերը ճնշման տակ գնային զիջումների, բայց որ դա տեղի չունեցավ, ժամանակը սկսեց հոսել, և ինչքան ժամանակը գնում է, և այդ միջանցքը փակա մնում, դա սկսեց գործել իշահ Հայաստանի Հանրապետության Լեռնային Ղարաբաղի մոտեցումների ներկայացման, որ կա Լեռնային Ղարաբաղի խնդիր, այս խնդիրը կարգավորված չի, ինչքան էլ Իլհամ Ալիևն ասում է, կա Լեռնային Ղարաբաղ, ինչքան Իլհամ Ալիևն ասում է, չկա Լեռնային Ղարաբաղ, կա շփման գիծ, կա միջանցք, և պետք է այս ամեն ինչը միջազգային հանրության ուշադրության կենտրոնում լինի, այլապես էթնիկ զտման վտանգ կա, և էթնիկ զտման վերաբերյալ քայլեր է իրականացում այս Ադրբեջանը, հասկանում եք, իրենք
voroshaki protsesner aretsin, vorov aragatsretsin vorosh protsesner, te Lernayin Qarabaghi et kapvats te shrjakayki. Բայց նաև դրանով հարվածեցին իրենց նախկինում շրջանառության մեջ դրված նարատիվներին։ Որտեղ եթե դու հումանիտար ճգնաժամ ես առաջացնում, որ մարդկանց սովամահան ես, օրինակ, սովի ես մատնում, այնպես ասեմ, որ մարդիկ սկսեն ապագա չկապել այդ տեղը տարածքի հետ, փորձեն այդ տեղից գնալ, երբ որ կբացվի, հա, մտահոգություններ ունեն, անորոշություն կա, դու հետո ո՞նց ես ասելու, որ ես ապահովում եմ նրանց ազատությունները, անվտանգությունը, եւ ես երաշխավորում եմ այդ ամենը։ Եվ որքանով էր դրա հետ կապված նաեւ հրադադարի խախտում արձանագրվեց Լեռնային Ղարաբաղում, սա կապունները զես նաեւ Հագայի։ Դա պերմանենտ բան է, անդադար այդ խախտումները կան։ Իսկ ճնշում խաղապահ կոնտինգենտի այդ բուլետենի մեջ այդ տեղեկատվական թերթոնի մեջ նշվում է, որ եղել է այսինչ հրադադարի խախտումը, վերջը կասեցվել է եւ այլն եւ այլն, այսինքն սա ընդհանրապես այս process-ները կան։ Նաև տեղեկատվություն եք տարածեց, որ իբր թե հայկական դիրքերից կրակել են, ինչը մեր ՊՆ-ն հերքեց, այսինքն այս կեղծ թեզերը անդադար շրջանառության մեջ են իրենք պահում, որ մենք ենք ագրեսիվ, մենք ենք դեստրուկտիվ, մենք չենք ուզում խաղաղություն, այ իրանք ուզում են, իրանք շտապում են խաղաղության պայմանագրին, քել հայկական կողմը չի շտապում։ Հասկանու՞մ եք, այս նարատիվները պետք է հերթով քանդել։ Մեկը ՄԱԿ-ի արտահայտության դատարանում, մյուսը մարդու իրավունքների կոմիտեներում, այն մյուսը միջազգային այլ զեկուցներում, հա, պետք է հերթով այդ մոտեցումները քանդել միջազգային հանրության աչքի առաջ, մերկացնել եւ ցույց տալ, որ իրենց բոլոր փաստարկները մերկ են, չկան էկոլոգներ, չկան բնապահպաններ, չկա ժողովրդավարություն, չկա արդարացի պահանջ, ոչ մի բան չկա։ Հասկանալի։ Պարոն Մարոյան, երեկ նաև Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարարը հայտարարեց, որ ստացել են ադրբեջանական կողմի հավաստիացումները, որ միջազգայինորեն տեսանելի երկխոսությունը Բաքվի եւ Ստեփանակերտի միջև պետք է տեղի ունենա։ Ինչի մասին է խոսքը, նախկինում ավելի շատ շեշտվում էր ստեղծել միջազգային մեխանիզմներ այդ երկխոսության համար, սրանք նույնական են այս տերմինները։ Ըստ էության տերմինները նույնական չեն, բայց խոսքը գնում է մի մեխանիզմի մասին, որտեղ Բաքուն եւ Ստեփանակերտը կսկսեն երկխոսել, քննարկել բոլոր եղած հնարավորություններն ու խնդիրները։ Այդ պահին, այդ ժամանակա, որ երևալու Ադրբեջանը ինչի է պատրաստ, ինչի չի պատրաստ։ Հայտեր այդ երկխոսությունը չի ստացվում, չկա։ Հեշտ է Ադրբեջանի համար կանել ասել, որ մենք երաշխավորում ենք, բայց այս հայերը չեն ուզում։ Բայց երբ որ այդ հայերի ներկայացուները գան, փաստարկված իրենց մոտեցումները կներկայացնեն, իրավունքները կդասավորեն, այսպես կոչված, հա, անվտանգության երաշխիքների մեխանիզմներ կնախանեն, եւ կասեն դե ապահովեք։ Ադրբեջանը կասի, որ ես չեմ ապահովում կամ չեմ կարող ապահովել։ Այդտեղ մեկ այլ մերկություն է բացահայտվելու։ Եվ սա շատ կարևոր է, որ այդ երկխոսությունը տեղի ունենա։ Այդտեղ Հայաստան-Ադրբեջան միջպետական հարաբերությունները մի հարթություն է, որը խաղաղության սպասվող ենթադրյալ համաձայնագրի շրջանակներում քննարկման առարկա է։ Լեռնային Ղարաբաղ-Ադրբեջան հարթությունը մեկ այլ քննարկման առարկա է։ Եվ այս իմաստով է, որ այդ հավաստիացումները տրվում են, բայց երբ որ գործը հասնում է այդ հավաստիացումները իրականացման, որը դեռ դան չի հասել, հա, մենք տեսնում ենք, թե ինչա կատարվում։ Եվ ելի կրկնում եմ, դրա համար եմ ասում, որ Ադրբեջանը իր վերջին 3 ամսվա քայլերով գոնե Լաչինի միջանցքի հետ կապված ցույց տվեց, որ իրենք ըստ էության պատրաստ չեն այն երաշխիքները, որոնք որ ներկայացվում է տան։ Հիմա ասում են, հավաստիացնում ենք, կտանք, սպասում ենք, տվեք, տեսնենք։ Պարոն Մարոյան, եթե գանք ամփոփման, կարծում եք հիմա Ադրբեջանը կբացի Լաչինի միջանցքը այս որոշումից հետո, թե չէ, թե ամեն դեպքում կփորձի ինչ-որ մի բան կորզել, որովհետև մենք Մյունխենում տեսանք, Ալիևը ճիշտ է որոշակի շեշտադրումներ նաև փորձագետները արձանագրեցին, որ փոխվել է Ալիևի խոսույթում, բայց պայման առաջ քաշես, թե որ դեպքում կբանակցի Լեռնային Ղարաբաղի հետ։ Նայեք, ես չեմ ուզում հիմա այդ հատվածը մեկնաբանել, որովհետև դեռ ժամանակավոր է դրան գնահատական տալու, եւ նաեւ դատարանի որոշման հետ կապված, մեր մոտեցումն ու խոսույթը համապատասխանում է միջազգային իրավական պրակտիկային։ Կա դատարան, կա իրավական պարտավորություն դատարանի եւ կոնվենցիայի առջեւ, կա դատարանի որոշում, որը պետք է կատարել եւ պետք է կատարել։ Կսպասենք, կտեսնենք, եւ բնականաբար այդ ընթացքում այդ սպասելը հենց այնպես սպասել չի, դա ենթադրում է ամենօրյա աշխատանք եւ ջանք,
որոշման կատարման իմաստով։ Ինչ հրաբերում է, թե որ պայմաններում, երբ կխոսեն Լեռնային Ղարաբաղի ներկայացուցիչների հետ, ապա այստեղ էլ այդ հայտարարություններն արվում են, բայց մենք ռեալ կյանքում պետք է դա տեսնենք։ Եկեք սպասենք եւ կտեսնենք։ Հիմնականապես դրա առաջ առաջընթաց տեսնում եք Հայաստանի եւ Ադրբեջանի միջև բանակցություններում։ Հայաստանը հայտարարել է, որ Ադրբեջանին արդեն ուղարկել է իր առաջարկները եւ այդպես կարծես թե գնդակ անընդհատ մեկը մյուսի դաշտ են ուղարկում։ Երկարքը ձգձգվի դուք առաջընթաց։ Դա աշխատանք է, որը շատ մանրամասն կատարվող աշխատանք է, այսինքն ամեն բառը, ստորակետը, կետը, բութը, չգիտեմ, ամեն ինչ քննարկման առարկա է դառնում։ Եվ շատ մանրամասն աշխատանք է տարվում բովանդակային, այսինքն դա իմիտացիոն աշխատանք չի, դա ձևական չի, դա աշխատանք չի աշխատանքի համար, դա աշխատանք է խաղաղության համաձայնագիր ունենալու եւ այն կնքելու համար։ Այդ աշխատանքի ընթացքի մեջ է, դուք գիտեք, որ մենք արդեն ուղարկել ենք մեր պատասխանը, կսպասենք Ադրբեջանի արձագանքին եւ կշարունակվի աշխատանքը։ Ասել, որ կա առաջընթաց, կա ետընթաց, իրակ ես կարձանագրեմ առաջընթաց այն ժամանակ, երբ որ մենք սկսենք խոսել այն մասին, որ մենք ունենք սեղանի վրա դրված մի փաստաթուղթ, որը կարելի է քննարկել ստորագրելու համար։ Մենք դեռևս նման հայտարարություն չունենք արված եւ հետեւաբար այդ գործընթացը ընթացքի մեջ է։ Պետք է շարունակել աշխատել։ Շնորհակալություն։ Ես էլ եմ շնորհակալ։ Հորիզոնում Հայաստանի Հանրապետության հատուկ հանձնարարություններով դեսպան Էդմոն Մարուկյանն էր։